Հարցհամար 26։ Համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ։ Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական հանձնաժողովի կողմից պաշտոնապես թույլտվություն է ստացել Եվրոպական Միության երկրներ հայկական արտադրության սառեցված ձուկ եւ վերամշակված ձուկ, ինչպես նաեւ ձկնամթերք արտահանելու վերաբերյալ, հնարավորության վերաբերյալ։ Եվ 2020, դա 2025 թվականներ եւ 2026 թվականին ըստ էության Եվրոպական անվտանգության այդ համակարգը ներկայացնող մարմինը Հայաստանի Հանրապետությանը փոխանցեց, թե ինչպիսի ընթացակարգեր է եւ ինչպիսի պահանջներ են պետք, եւ այս ընթացքում բավականին աշխատանք է արվել եւ փաստորեն այսօր մենք ավարտում ենք այդ աշխատանքը ըստ էության։ Առաջին փուլում պարզեցինք, որ որպեսզի հնարավոր լինի արտահանման գործընթացը անխոչընդոտ կազմակերպել, նախ անհրաժեշտ էր սննդամթերքի անվտանգության եւ սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին օրենքներում սահմանվեր համապատասխան լիազորող նորմեր կառավարության կողմից համապատասխան ընթացակարգերի եւ պահանջների հաստատման նպատակով։ Օրենքները Ազգային ժողովի կողմից ընդունվել են եւ արդեն ուժի մեջ են մտել, որից հետո էլ անմիջապես անցել ենք կառավարության համապատասխան որոշումների ընդունմանը, եւ որոշումներից մեկը սա է, որի մասին մենք հիմա ներկայացնում եմ, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունից Եվրոպական Միության երկրներ ձկան կամ ձկնամթերքի արտահանման նպատակով առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում տնտեսվարող սուբյեկտի գրանցման, գրանցումը դադարեցնելու եւ առողջության սերտիֆիկատ տալու կարգի մասին, եւ մեկ այլ որոշում էլ դա էլի ԵՄ առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում գրանցման համար ձկնաբուծական տնտեսություններին կամ ձկնամթերքի արտադրական կազմակերպություններին կամ ձկան կամ ձկնամթերքի պահպանում իրականացնող կազմակերպություններին ներկայացնող պահանջների մասին։ Նախ նշեմ, որ այս նախագծի ընդունումը ռազմավարական կարևոր քայլ է դեպի եվրոպական շուկա հայկական արտադրանքի արտահանման նոր հնարավորությունների ստեղծման ճանապարհին եւ պայմանավորված է արտահանման գործընթացի համար անհրաժեշտ իրավական հիմքերի ապահովմամբ։ Եվրոպական Միության երկրներ արտահանելու համար պարտադիր պայման է հանդիսանում ձկնաբուծական տնտեսությունների կամ ձկնամթերքի արտադրական կազմակերպությունների կամ ձկնամթերքի պահպանում իրականացնող կազմակերպությունների Եվրոպական Միության առևտրի վերահսկման եւ փորձագիտական համակարգում գրանցված լինելը, ինչպես նաև ԵՄ տեխնիկական կանոնակարգերին ու չափանիշներին համապատասխանությունը։ Համաձայն Եվրոպական Միության օրենսդրության, այդ համակարգում կազմակերպությունների գրանցումը պետք է իրականացվի տվյալ երկրի լիազոր մարմնի կողմից։ Մեր դեպքում որպես լիազոր մարմին սահմանել ենք սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Նախագծով սահմանվում է գրանցման բավականին պարզ, թափանցիկ եւ իհարկե միջազգային պահանջներին համապատասխան ընթացակարգ։ Այսինքն մենք վերցրել ենք այն ընթացակարգը, ինչը ԵՄ-ում կա, եւ ամբողջապես տեղակայել ենք հայկական իրականության մեջ, եւ ուզում եմ նաեւ ուրախությամբ նշել, որ ներկայումս ԵՄ երկրներ արտահանելու նպատակով արդեն իսկ փաստացի 5 ընկերություն ցուցաբերել է հետաքրքրություն եւ սպասում է մեր որոշմանը։ Այսինքն այն ստանդարտները, որոնք որ բարձր դրված են, որոնք համապատասխանում են Եվրոպական Միության պահանջներին, այս պահին արդեն 5 երկիր այդ ամեն ինչը, 5 կազմակերպություն դրել է, խոսքը վերաբերում է այնտեղ ուրեմն ՀԱՍޕ համակարգի եւ մնացած այլ հարցերին, եւ նույն կերերին, օրինակ կերերը ամբողջությամբ Եվրոպական Միության երկրներից են ներմուծում, այդ բոլոր այդ բարձր պահանջներին համապատասխանում են եւ այլն, եւ հետեւաբար այս որոշումների ընդունմամբ հնարավորություն կտրվի վերոնշյալ ընկերություններին արդեն սկսել ձուկ եւ ձկնամթերք արտահանել ԵՄ երկրներ, նվազեցնելով իհարկե կախվածությունը մեկ արտահանման շուկայից, դիվերսիֆիկացնելով մեր արտահանումը, ԵՄ ստանդարտների ներդրումը իհարկե նաեւ կխթանի տեղական արտադրության արդիականացումը եւ ուրեմն կբարձրացնի սննդամթերքի անվտանգությունը ընդհանուր մակարդակում։ Եթե կարիք կլինի, ես իհարկե նաև կներկայացնեմ, թե ինչ պետք է ուրեմն անենք։ Ես իհարկե նախորդ հարցի հետ որոշակիորեն կապ ունի, ես նախորդ հարցի հետ կապված նշեմ, որ այս պահին մեր մոտ համակարգը այսպես է, այս փաստաթղթերը էլեկտրոնային եղանակով գնալու են ՍԱՏՄ բիզնեսից, որից հետո ընթացակարգեր կա 3 օրվա ընթացքում, հետո 15 օրվա ընթացքում ՍԱՏՄ-ն ստուգումներ համապատասխան կիրականացնի, որից հետո այդ փաստաթղթերը, երբ որ արդեն կուղարկվի եվրոպական համակարգ, այնտեղից մեր տնտեսվարողը ստանալու է կոդ, Ոչ մի բան, մի հատ կոդ է էլեկտրոնային ստանալու, որի մեջ այդ ամբողջ պատմությունը կա, եւ այդ կոդը բավարար է լինելու այնքան ժամանակ, քանի դեռ որոշակի ստուգումների արդյունքում կամ որոշ պրոբլեմների ի հայտ, այսինքն քանի դեռ ինքը չի զրկվել այդ կոդից, ինքը այդ կոդով, մենակ այդ կոդով, որը մուտք է անելու այդ համակարգ եւ ցանկացած երկրում Եվրոպական Միության եւ Երևանից այդ կոդը մուտք են անում, տեսնելու են այդ կազմակերպության բոլոր տվյալները եւ ինքը կարողանալու է արտահանում իրականացնել, այս արդեն իրական թվայնացումն է, եւ իհարկե մենք էլ պիտի փորձենք այս առաջի մասում էլ նույն տրամաբանությամբ, երբ որ այդ տվյալները կարողանանք արդեն հավաքագրենք, ինչ որ տարբեր տեսակի թղթեր է այստեղ պահանջվում, արդեն նույն տրամաբանությամբ ընդամենը մեկ էլեկտրոնային դիմում ենթադրում ենք օգտագործի եւ ամբողջը կիրականացվի։ Թերևս սա է մյուս որոշումը, որը արդեն էլի այս կոնկրետ սրան չի վերաբերվում, բայց մեր ցանկում կար, արդեն վերաբերվում է նորից էլի մնացած, այսինքն պահանջների, թե ինչ պահանջներին պետքա ներկայացնի, պահանջ ասելով նկատի ունենք ջրին ներկայացվող պահանջին, կերին ներկայացվող պահանջին, պահպանման պայմաններին ներկայացվող պահանջներ, աշխատակիցներ, ընդհուպ մինչև աշխատակիցների արտահագուստ, հիգիենա, բոլոր ներկայացվող ուրեմն պահանջներին է վերաբերվում։ Թերևս այսքան է, թե այլ հարցեր լինի կներկայացնեմ։ Պարոն Պապյան, շատ լավ է, տեսեք, բայց հիմա շարունակելով թվայինացման տեսանկյունից այս թեման, չէ՞։ Հիմա մենք փաստաթղթային շրջանառության, այդ թվում ԵՄ-ի հետ խնդիրը լուծեցինք, ենթադրենք, ու ստացանք կոդ, բայց ապրանքի հետագծելիության խնդիրը մենք չենք լուծել։ Դրա համար մեր բեռնափոխադրողները չեն ուզում գործ ունենալ այդ տիպի, եւ ես հասկանում եմ ինչն է պրոբլեմը։ Իրենք չեն ուզում, որովհետև այդ կոդը նաև ենթադրում է, որ այդ ապրանքը պիտի կապարակնքվի այդ կոդով եւ այդ կապարակնքով անցնի ԵՄ սահման, որը մենք ոչ մի կերպ չենք անում։ Մենք կապարակնիքների հարցը այդպես էլ չլուծեցինք։ Եթե շարունակենք չլուծել, ես կարծում եմ, որ անկախ մեր բոլորիս եւ ձեր մասնավորապես ջանքերից, մենք խնդիրը չենք լուծելու։ Մենք խնդիրը չենք լուծելու, որովհետև ես երբ որ լսում եմ հանրային քննարկումները եւ մեր բեռնափոխադրողների մարշրուտի փոփոխության ռիսկը, որ իրանք ներկայացնում են, այսինքն սովոր էին մի ուղու, հիմա ուզում են, հիմա մենք իրանց ասում ենք, հարգելի գործընկերներ, այս ուղիով ինչի՞ չեք գնում։ Ու երբ որ իրանք բացատրում են կամ ռեակցիա են տալիս, հասկանալի է դառնում, որ հիմնական պրոբլեմը մեր ապրանքների հետագծելիությունն է, որովհետև այդ կոդի տակ մաքսավորը եթե չի տեսնում կապարակնիք էլեկտրոնային, ինքը միանգամից իրավունք ունի ենթադրել, որ այնտեղ ոչ թե ձու կա, այլ օրինակ հավ։ Ինչը որ նշանակում է, որ իրան հավելյալ զննության գործառույթ պիտի իրականացնի։ Իսկ այդ պարագայում բնականաբար եւ բիզնեսի եւ բեռնափոխադրողների համար անորոշության սպեկտրը այնքան է մեծանում, իսկ այդ անորոշությունը դա ծախս է, որովհետեւ 1 ժամ ավել սահմանին կանգնելը, 2 ժամ ավել եվրոպական երկրում երթևեկելը, այդ ամեն ինչ ծախսեր է, որոնք այլևս գնագոյացման մեջ անհետաքրքիր են դարձնում մեր ապրանքը։ Ես կարծում եմ պիտի շատ արագ ու զուգահեռ շատ արագ այդ խնդիրը լուծել, որովհետև ձեր ասած կոդը ունի հաջորդ ցիկլը, որ այդ կոդը պիտի անցնի սահմանը, ոչ թե փաստաթղթով, այլ նաև փաստացի։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Իհարկե այդ հարցը ենթադրում եմ պետք գործընկերները, տնկեն գործընկերները կօգնեն, որպեսզի դա առաջ գնա։ Դա արտահանում է, ինքը ֆիսկալ խնդիր չունի մեծ հաշվով։ Բայց ես դրան կգայի, ես դրան կգայի, որ տեսավ, ինքը իր խնդիրը լուծեց։ Ես կարծում եմ սա նախ եւ առաջ էկոնոմիկայի նախարարության խնդիրն է, ինչու, որովհետեւ արտաքին առևտրի պարագայում այս գործիքները չունենալ նշանակում է արտաքին առևտրի պոտենցիալը երբեք չբացահայտել, որովհետեւ աշխարհը, զարգացած աշխարհը սովոր է դրան, այդ մեխանիզմներին, եւ մեր մոտարկումները տեղի չի ունենում, եթե մենք թվայինացված գործիքներով մոտ չգանք, որովհետեւ մեր որոշումները թղթի վրա, մեր իրավական ակտերի մոտարկումը ամենահեշտ բանն է։ Հիմա որ AI-ին խնդրենք 5 րոպեում կանի, նույնիսկ մեր անունից, բայց ինքը չի աշխատում իմպլեմենտացման փուլում, որովհետև ինքը թվային ենթակառուցվածք է պահանջում, որը մենք չենք ստեղծում, պիտի արագ ստեղծենք։ Եվ ստեղ մենք էկոնոմիկայի նախարարություն որպես մենք ամենաշահագրգռվածը պիտի լինենք, որովհետև արտահանումից հետո ՊԵԿ-ը մեծ հաշվով էլ ֆիսկալ հետաքրքրություն չունի։ Շնորհակալ եմ։ Ես ուզում էի այլ բան նշեի, որ այստեղ մեկ այլ հետագծելիության կտոր կա, որը փաստացի նաև ապահովված է և օրինակ իմ նշած 5 ընկերություններում դա ներդրված է։ Մենք նաև ունենք ընթացակարգ առհասարակ բոլոր ընկերությունները, որոնք որ հատկապես կենդանական ծագման մթերքներ են արտադրում, իրանք պետք է այդ որակի վերահսկողության, այդ հետագծելիության ողջ համակարգը ունենան և ինչ է դա իրենից ենթադրում և բազմաթիվ ընկերություններ, որ այսօր Հայաստանում ներդրել են, ըստ էության փաստացի եթե դա ներդրված չլինի, չեն էլ կարողանա արտահանել, այդ ՀԱՍＰ համակարգն է, մյուսն է և այլն։ Դա իրանից ենթադրում է ձկան և սննդամթերքի բաղադրիչ նյութերի հետագծելիություն ամբողջ, այսինքն ինքը, եթե դու այդ ներդնում ես, այդ նշանակում է թվային եղանակով Եվրոպայում կարան տենան, այդ կերը որտեղ ես առել, ոնց է եկել, երբ է եկել, երբ ես տվել, դրա արդյունքում բաները, մենակ դա չէ, արտադրության ինչ սարքերով է դա արտադրվել, այդ պայմանները այնտեղ պահպանված են, թե չէ։ Եվ այս առումով այս մի մասը, այսինքն Հայաստանի ներսում այդ մնացած մասը դա կա։ Մյուս մասի հետ ամբողջությամբ համաձայն եմ, որովհետև ինքը ինչ որ միտեղ կարա կտրվի, եթե եկավ այդ ապրանքները, գնաց համակարգը վերահսկեց, տեսավ, սառեցրեց, նայում ա օրինակ 60 աստիճանում սառեցված է, դրվեց բեռնատարի մեջ ու սկսում է արտահանվել, այո, պետքա նաև այդ կետում, երբ որ այդ բեռնատարն է, ինքը պետքա, ենթադրում եմ, էլեկտրոնային Կենսագրությունը պիտի շարունակվի, պարոն Պապյան, որովհետև եթե խզվում է թվային կենսագրությունը շարժի, դա նշանակում է, ուր որ գնում է, մաքսային վարչարարություն պիտի լինի, որովհետև մաքսայինի համար այդ սահմանի վրա սա ոչ մի ինֆորմացիա ինքը բեռի մասին չունի, ինչը նշանակում է ինքը պիտի սկան անի, ինքը պիտի ֆիզիկապես զննի եւ այլը եւ այլը։ Իսկ սննդամթերքի դեպքում, առավել եւս շուտ փչացողի դեպքում դա կատաստրոֆա է, այլ կերպ ասած, որովհետեւ ինքը ուղղակի պիտի դա չանել, որովհետեւ ինքը չի դիմանում այդ տեմպերին։ Հիմա նաև ձեր հանձնարարությամբ մենք Ես հետևում եմ ինչ է հիմա կատարվում, այդ թվում միրգ, բանջարեղեն, ծաղիկ։ Ես զգում եմ, որ մերոնք կան ընկերություններ, որոնք բավականին բարձր որակ են ապահովում, այդ թվում եվրոպական, ու պարզվում է խնդիրը միայն որակը չի, խնդիրը հետագծելիությունն է, որ իրանց շարժն է դանդաղում։ Լավ որակի ապրանքի շարժը, որ դանդաղում է, ինքը ունենում է երկու պրոբլեմ։ Նախ փչանում է, երկրորդը ժամանակն է ծախսում, իսկ ժամանակը ծախսելը արդեն ուղղակի ծախս է ու մեր գինը մրցունակ չի։ Դե նաև ձեր հանձնարարությամբ մենք ճանապարհային քարտեզ ենք գործողությունների մշակել, որը ըստ էության ինտեգրելու ենք ՊԵԿ-ի համակարգի հետ, ԻՄԱՌԿ-ի հետ կապված, եւ մենք եւս այդ մասով ամբողջությամբ ներգրաված ենք լինելու աշխատանքներին ու վերցնում ենք նաև մեր վրա պատասխանատվությունը այդ մասով աշխատանքի իրականացնելու գործընկերների հետ, այսինքն այդ մեխանիզմն էլ ենք պատկերացնում եւ պարոն Հակոբյանը եւս տեղեկացված է։ Շատ լավ, Շատ կարևոր քննարկում է, կարծում եմ։ Երկու տեսակի հետագծելիություն կա՝ ֆիզիկական շարժի եւ այդ փաստաթղթերի։ Հիմա այդ երկրորդ կտորը այս պահին շատ ակտիվ բանակցում ենք Եվրամիության հետ։ Նշեմ, որ կա, հա, Եվրամիությունում կա տրանզիտի համակարգ, թվային համակարգ։ Հիմա մենք պետք է համաձայնագրով միանանք դրան, այսինքն այս պահին առաջի հայտը նա է, որ դիտորդի կարգավիճակ ստանանք, հաջորդ քայլով փորձենք միանալ դրան։ Դա հնարավորություն կտա, որ Հայաստանի Հանրապետությունից արտահանվող ապրանքի փաստաթղթերը թվային տեսքով միանգամից արտացոլվեն այդ համակարգում ու Եվրամիության ներմուծողը եւ այնտեղի մաքսային մարմինները արդեն տիրապետեն, թե ինչ է Հայաստանից գալի Եվրամիություն։ Այսինքն այս առաջին քայլը արդեն շատ ակտիվ արվում է։ Դրա հետևից ֆիզիկական շարժի հետագծելիության հարցը պետք է առանձին քննարկենք, հասկանանք այդ ոնց պիտի լուծվի Եվրամիության դեպքում։ Պարոն Հակոբյան, ես հասկանում եմ, ես գիտեմ, որ դա բարդ խնդիր է, որովհետև այդ հետագծելիությունը տրանզիտ երկրներում բավականին բարդ է կազմակերպել, որովհետև տենց հիմա տրանզիտ երկրները այդ հետագծելիության շահառու չեն կամ չեն գտնում իրանց շահառու լինելու իմաստը։ բայց ամեն դեպքում մենք պիտի լուծենք, որովհետև եթե ապրանքի հետագծելիության խնդիրը չլուծենք, մենք շատ բարդ է լինելու մեզ մրցակցելը զարգացած շուկաներում, շատ բարդ։ Բայց այլընտրանք չկա, որովհետև ստացվում է, որ մեր արտադրողը իր որակը ապահովում է, այսինքն ինքը ներդրում արել, ծախս արել, որակը ապահովում, բայց թվային ենթակառուցվածքի բացակայության պատճառով ինքը չի կարողանում արտահանում անի։ Եվ մենք մի օր, որ մեզ համար գնահատենք, տեսնենք, եթե թվային ենթակառուցվածքը հետագծելիության լիարժեք աշխատեր, մեր ապրանքների որ կազմն է արտահանելի, կարող է պարզվեր, որ մի զգալի մասը մեր արտադրության արտահանելի է եւ ինքնարժեքով էլ շատ շատ հարմար գին ունի եվրոպական շուկայի համար։ Ես խնդրում եմ այս հարցը ուշադրության կենտրոնում պահել միշտ, որովհետև ես ինչքան որ հասկանում եմ այսօրվա այս գաբարիտի եւ շարժի փոփոխությունների խնդիրը, ամենամեծ խնդիրը այնուամենայնիվ թվային ենթակառուցվածքների գոյությունն է, ոչ թե ապրանքի որակ եւ գին։ Տեմպը եւ թվային ենթակառուցվածքը։ Այսինքն, այլ կերպ ասած, ես կարծում եմ, այսօրվա ինձ պիտի զուգահեռ մի հատ Պեկի հետ սկսեք քննարկումները, ինչ անենք այդ կապարակնիքների հետ մեքենաների, որ մեր բեռնատարներն էլ ակտիվանան ու սկսեն աշխատել։ Կցանկանայի ուղղակի նաև տեղեկացնել, որ ԵՄ-ն մի գործիք էլ ունի, որը որ կարանք գործարկենք, եթե չեմ սխալվում, նույնիսկ արդեն աշխատանքներ եղել է, դա EU4 Digital-ն է, այսինքն ԵՄ հանձնաժողովը հենց մի գործիք ունի նման խնդիրների համար պիլոտային ու նաև միջոցներ տրամադրելու։ Սրանից հետո մենք միանգամից էկոնոմիկայի նախարարության հետ կաշխատենք, որ նաև դա ակսելերացնենք։ Մենք զուգահեռ ինչ-որ հարթակում ԵՄ-ի հետ այս հարցը քննարկում ենք եւ կշարունակենք քննարկել, բայց ինքը տակից պիտի լուծումներն էլ գա։ Իսկ որպեսզի այդ լուծումները հնարավոր լինի տրանսֆորմացնել դեպի ԵՄ, մենք այդ լոկալ լուծումը պիտի ունենանք, բայց մենք լոկալն էլ չունենք։ Շատ լավ։ Հիմա մեր տնտեսավարողները ՍԱՏՄ-ին պիտի դիմեն, պարոն Պետրոսյանը ստեղ է, չէ՞։ Պարոն Պետրոսյան, դե ասեք, որ համեցեք, դիմեք, մենք ամեն ինչ կկազմակերպենք լիարժեք ու ոչ մի խնդիր չի լինի։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Ընթացակարգը մենք կհրապարակենք պաշտոնական կայքէջում, հարցաշար այդ փաստաթղթերը, որոնք որ պետք է տնտեսվարողները ներկայացնեն, բաղկացած է 18 հարցից։ Իրանք իրանցից որևէ տենց գլոբալ խնդիր չեն առաջացնում, երևի գրեթե բոլոր տնտեսվարողները Հայաստանի Հանրապետության տարածքում այդ ցանկի փաստաթղթերը ունեն։ Իրանք կներկայացնեն, որից հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում հրաման կլինի կիրականացվի ստուգում տվյալ դիմում ներկայացված տնտեսվարողի մոտ, որից հետո կգրանցենք հարթակում, Ստուգում բառը փոխարինեք մոնիտորինգ բառով, էլի, որովհետև ես հասկանում եմ տնտեսավարողներին, իրանք կմտածեն, որ սա մի հատ ինչ-որ հերթական տեսչական գործառույթ է, այլ ոչ թե արտահանման Չէ, մոնիտորինգը, սենց ասած, զուտ լինելու է այն շրջանակում, որպեսզի տվյալ կազմակերպությունը հայտնվի Trace-ის համակարգում։ Դրանից հետո տրամադրելու ենք իրանց այդ կոդը, որը որ պարոն Պապոյանը նշեց, իրանք բացելու են իրենց էջը եւ յուրաքանչյուր արտահանման ժամանակ արդեն դիմելու են առողջության սերտիֆիկատի յուրաքանչյուր խմբաքանակի համար, այսինքն ինքը ընդհանուր պրոցեսը կտևի երևի մի 10-ից 15 օր։ Մի քիչ երկար է, փորձենք կարճացնենք, սա կենդանի ձկի մասին խոսքը չէ։ Սառեցրած ձուկ, վերամշակված ձուկ եւ ձկնամթերք։ Իսկ կենդանի ձուկ այդ թվում, թե Սառեցվածն է գնում, որովհետև ըստ էության դա համարվում է, այսպես ասած, ձուկ եւ իրանց նկատի ունեմ այդ ձուկ ասելով իրանք նկատի ունեն սառեցրածը, որովհետև նաև սառեցված վիճակում բազմաթիվ հիվանդությունների ոչ միայն վերանում են, այլ նաև բազմաթիվ հիվանդություններ լինելու հնարավորությունը ըստ էության չեզոքացվում է։ Հասկանալի է, պարոն Պապայան, բայց բացի կայքում ՍԱՏՄ-ի խնդրում եմ ձեր հարթակներում էլ դրեք, էլի, Անպայման ես այդ ինֆորմացիան հասանելի լինի։ Ես առանձին բաներ կանեմ, նաև փոքր հոլովակներ։ Համեցեք, պարոն Պետրոսյան, բան եք ասում։ Հա, պարոն Գրիգորյան, ուզում եի ասեի, որ Trace-ում գրանցվելու վերաբերյալ ձկնաբուծական տնտեսությունները, ձկնամթերք արտադրողները եւ պահպանողները երեք փուլերում էլ իրանք պետքա գրանցված լինեն Trace-իս համակարգում, այսինքն բոլորին է վերաբերում։ Հետագծելիության համակարգն է, չէ՞։ Եվրոպական։ Իրանք պիտի արդեն ունենան, որ կարողանան դիմեն սրա մասին, սրան, եւ ըստ էության մենք բազմաթիվ կազմակերպություններ ունենք, որոնք որ ունեն այդ համակարգը ներդրած, եւ կարծեմ 27 թվականն է վերջնաժամկետը այդ կազմակերպությունների համար այդ համակարգը ներդնելու, որը նորմալ նկատի ունեմ ինքը, այո, ենթադրում է եւ գիտելիք, եւ որոշակի ֆինանսական ծախսեր, բայց առանց դրա հնարավոր չէ։ Շատ լավ, պայմանավորվեցինք, առաջարկում, խնդրեմ հարգելի գործընկերներ, հարցեր, առաջարկություններ, դիտարկումներ կան։ Չկան, առաջարկում եմ ընդունել այս կարևոր որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունվեց։